Ամենից առաջ նա մեծ բանաստեղծ է։ Գիտեք, ինքը ապրել է աշխարհի շատ նշանավոր գրողների միջավայրում։ Ինչ նշանավոր բանաստեղծների հետ է ընկեր եւ բարեկամ եղել։ Կարդարելլի, Տոմազո Ֆիլիպո Մարինետի, Ջովաննո Պապինի, ամբողջ իտալական ֆուտուրիստները Արդենգո Սոֆիչի, Կարլո Կարայի, Պրամպոլինի եւ այլն եւ այլն։ Իր համար բանաստեղծության մեծագույն արտահայտությունը եղել է խորենացու պահպանած հատվածները, երկներ, երկիր, երկներ, երկիր։ Եվ դա է համարել բանաստեղծության կատարյալ կերպը։ Իր ամբողջ պոեզիան կարծեք ոչ թե գրված է, այլ ինքը ոգում էր, ինչպես Գողթան Գուսանները, ինչպես հին Հունաստանում այեդները կամ ռապսոդները։ Եվ կյանքի վերջին գրքում, իր վերջին մատյանում, գիրք դյուցած ներգուցյանցում, ինքը ջանում էր վերադառնալ հայ բանաստեղծության նախնի վիճակին, եւ ինքը ենթարկվում էր հայոց լեզվի հրահանգին, թելադրությանը։ Բոլորից զատ, իր վեպերը բացառիկ արժանինքներ ունեն, ամենից առաջ իր վեպերում կա 18, 25, 30 թվականների Երևանը, մեր ոչ մի գրքում չկա, մեր ոչ մի վեպում այդ տարիների Երևանի, երևանյան կյանքի, երևանյան մարդկանց իրական պատկերները չկան։ Եվ վերջապես երրորդ կարևոր մասը մշակութաբան, էսեիստ, փիլիսոփա Կոստանդզարյանն է։ Գիտեք ինչ էր կարելի է գրել, կարելի է մենագրություն, հսկա հատոր գրել Կոստանդզարյանը եւ ճարտարապետությունը, Կոստանդզարյանը եւ կերպարվեստը, Կոստանդզարյանը եւ երաժշտությունը եւ այլն, մենք կարդում ենք, հմայվում ենք, ինչ է գրել Պոլ Վալերին, հոգի եւ պար, դեգա, պար, գծանկար եւ այլն, ինչ էսսեներ են հեքիաթային, բացեք տեսեք ինչպես է ինքը ընկալում հայկական պարը։